Ապրիլի 19-ը հայկական տոնացույցում նշվում է որպես հարկ վճարողի օր։ 2021 թվականին ազգային ժողովն ընդունեց հարկային օրենսգրքում եւ Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում փոփոխությունների նախագծերի փաթեթը, ըստ որի օրն ամրագրվեց իբրև տոնական։ Առանց հարկերի պետություն չի կարող գոյություն ունենալ։ Հարկ վճարելը դա այն գինն է, որով դու ունենում ես սեփական պետություն եւ կարողանում ես հոգալ քո երկրի կարիքները։ Այսինքն դա ոչ թե չգիտեմ, ինչ որ դրական ածականներ պիտի դրա համար օգտագործվի, դա ուղղակի անհրաժեշտություն է, ոնց որ մարդուն ապրելու համար թթվածին է պետք, այնպես էլ պետությանը հարկային եկամուտներ են պետք։ Միայն քարոզներով չէ, կամ միայն խոսքերով չէ, որ պետք է կարևորենք հարկերի վճարումը։ Չափազանց կարևոր է նաև այդ միջոցների օգտագործողների հանրային հաշվետվողականությունն ու պատասխանատվությունը, որպեսզի նաև հարկ վճարողները զգան, որ իրենք ապրում են հենց այդ երջանկությունը, ապրում են այդ վստահությունը, որ իրենց վճարած յուրաքանչյուր միավորը ծառայում է հանրությանը, պետությանը, այն ապագային, որտեղ պետք է իրենք գործունեություն ծավալեն, իրենց զավակները։ Հարկ վճարողը մեր երկրի եւ մեր երկրի տնտեսության, տնտեսական հիմքի անկյունաքարն է, որովհետեւ հարկ վճարողը նախ իր վճարած հարկերով ֆինանսավորում է պետության գոյությունը, անվտանգությունից մինչև սոցիալական ոլորտի խնդիրների լուծման ֆինանսավորողն է, կարճ ասած մեր տունը պահողն է։ Ցանկացած լավ բան, որ կատարվում է մեր երկրում, դա բացառապես հարկերի շնորհիվ է, ձևավորված բյուջեի շնորհիվ է, հարկատուների տված հարկերի շնորհիվ է, որ պետությունը կարողանում է հոգալ իր առօրյական ծախսերը թոշակներից մինչև աշխատավարձ պետական համակարգի, մանկապարտեզներից մինչև ասֆալտապատված ճանապարհներ, պաշտպանական ծախսեր։ Ես կարծում եմ այս օրը պետք է շատ ավելի մեծ տոնով նշվի եւ իրազեկման ակցիաներ արվեն, որպեսզի ժողովուրդը իմանա, որ այսօրը հարկ վճարողի օրն է եւ այսօրը հենց իր օրն է, որովհետեւ առանց հարկ վճարողի պետության գոյությունը անհնար է դառնում։ Կարևոր է երկրի եկամուտը երկրի ծախսերը ով պիտի պակի, եթե ժողովուրդը հարկ չի տա։ Եթե երկիրը բնական հարստություններ չունի, պետք է ժողովրդի հարկով հարստանա եւ Բաշտոնյաներուն ամսականները դա երկիրը զարգացնե եւ այլն եւ այլն։ Հարկերի հաշվին է պետությունը առաջ գնում։ Ամբողջ աշխարհում է ընդունված։ Բոլոր զարգացած երկրներում էլ հիմնականում բյուջեն ձևավորվում է հարկերի վճարումից։ Գտնում եմ, որ դա ճիշտ է, եթե ռեալ է եւ օբյեկտիվ եւ եթե տնտեսվարողի շահերին չի խփում։ Եթե հարկերը չհավաքեն ուրիշ ինչ-որ միջոց եղանակ կա, պետությանը հարստացնելու կամ հարկերն է, կամ դուրքերն է, ուրիշ կամ էլ միջազգային ինչ-որ հարկերն է, որ մեր համար իհարկե այդքան էլ ցանկալի չի։ Այսօրվա վճարած հարկերը կառուցում են վաղվա Հայաստանը։ Հարկերն ուղղվում են երկրի պաշտպանությանը, անվտանգությանը, առողջապահությանը, սոցիալական ապահովության ծրագրերի իրականացմանը, կրթության եւ գիտության զարգացմանը, պատմամշակութային ժառանգության պահպանմանը եւ այլ առանցքային ոլորտներում պետական նախագծերի իրագործմանը։ Հետևաբար երկրի առաջընթացը եւ յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը պայմանավորված է հարկային եկամուտների հավաքագրումից եւ ապահովումից։ Նույն զինվորական պարտականությունն է, հա, սահմանադրությամբ նախատեսված է պարտականություն։ Դա անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման տեսակետից, զարգացումը երաշխավորելու տեսակետից, գիտակցումը խորացնելու, բարձրացնելու, ավելի արմատական դարձնելու համար չափազանց կարևոր է հանրային իշխանության մեջ գտնվող անձանց պատասխանատվությունը եւ հաշվետվողականությունը։ Պետությունը պիտի նախ հասկանալի լեզվով խոսի, ներկայացնի, թե ինչքան հարկ է հավաքում, ինչու է այդքան հարկ հավաքում, ինչի վրա է ծախսում, ինչու համար է հենց այդ ուղղություններով ծախսում եւ ինչպես է ծախսում, այսինքն այդ ինչքանով է հիմնավորված, ինչքանով է թափանցիկ, որպեսզի հարցերը հնարավորինս քիչ լինեն։ Իհարկե մենք դա փորձում ենք անել։ Ազնվորեն հարկ վճարելը յուրաքանչյուր քաղաքացու ոչ միայն պարտքն է, այլ նաեւ վերաբերմունքը իր պետության, իր տան նկատմամբ, որովհետեւ մեծ հաշվով ընտանիքը հենց սկսում է պետությունից։ Եթե հանրությունը որոշակիորեն մերժում է
հարկ վճարելու այսպես մոտեցումը կամ լիարժեք դա չի ընկալում, այդ դեպքում մեղավորը վստահաբար ձեզ ասում եմ ոչ թե հանրությունն է, այլ պետությունը, բացի հարկային համակարգ ապահովելուց նաև շատ կարևոր է թիրախավորված քարոզչությունը, մարդկանց բացատրելը, ես չեմ վարանի ասել, սկսած դպրոցից մինչև այսպես ասենք կյանքի ավելի ավագ տարիք, նույնիսկ ավագ տարիքում 21-րդ դարի հասարակությունները առհասարակ միայն Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում բավականին լավ են գիտակցում այդ հանգամանքը։ Հայաստանում գիտակցության մակարդակը ել ավելի բարձրացնելու համար մենք տեղյակ ենք, որ ներդրել ենք պարտադիր եկամուտների հայտարարման համակարգը։ Գիտակցությունը ադիգա ժամանակ կուզե, որովհետև դուք շրջան կանցնիք որ սովետական շրջանը մինչև ազատ երկրի շրջանը ադի ժամանակ կուզե մինչև սերունդներ պետք է փոխվին, որ կամաց ընդունվի ասպանը։ Եվ ադիգա, այսինքն եւ դպրոցներու մեջ պետք է սովորեցնել եւ համալսարաններու մեջ։ Պետք է հասկանա այդ հարկերը ուր են գնում, ճիշտ են գնում, ոչ թե բյուրոկրատիայի պահելու համար միայն այդ հարկերը։ Իսկ կարծում եմ դա պետք է բացատրել ժողովրդին։ Մանկապարտեզից պետք է արդեն մարդկանց կրթեն այտենց, որ ցանկացած մարդ հասկանա, որ եթե ուզում է ունենա նորմալ երկիր, դե հարկ վճարի, որովհետև այդ հարկերից կախված է ամեն ինչ, երկրի մասով, թե թոշակառուների մասով, չգիտեմ, բանակի մասով ամեն ինչ։ Ժողովուրդն ինքն էլ պետք է հասունանա դրա համար, երբ որ հասկանա, որ իրոք իր հարկային վճարումներից է գոյանալու երկրի տնտեսության եւ ռազմական եւ արդյունաբերական զարգացումը, հետեւաբար դա ավելի շատ կախված է մեզանից։ Ժամանակ է պետք ուղղակի դրա համար, որ հասկանան, որ պետությունը իրենք են, ոչ թե ինչ-որ առանցին մասը, մենք ենք պետությունը։ Դա պետք է բոլորը հարկեր մուծեն։ Առաջնայինը խոշորը պետք է մուծի, որ բոլորը տենան, որ խոշորը մուծում է, չի թաքցնում, այ որ տեսանելի եղավ, թափանցիկ եղավ, արդեն ամբողջ բնակչությունը կսկսի հարկերը մուծել։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատանքով եւ վճարած հարկերով նպաստում է պետության զարգացմանը, նույնիսկ փոքր եկամուտներից հարկ վճարելով ներդրում ունենում երկրի հզորացման չափազանց կարևոր գործում։